Որտեղից եք տեղահանվել։ Ստեփանակերտից։ Իմ սիրելի արցախցիներ, անզուգական արցախցիներ, մեզ տանջեցին մեկ-մեկ, պայքարեցեք անդուլ, անսասան, քո սուրբ հողի ապու-պապու հոգու համար։ Վերքս հին է, բուժելը դժվար, մեզ դեղագործը մեզ հարկավոր, Ղարաբաղյան ծաղկով բուժի երևանցին ղարաբաղցուն, բայց այդ չտեսաք, այդ չտեսաք։ Վերադառնալու Արցախ, վերադառնալու հույս ունեք։ Վերադառնալու մեծ մեծ ոգևորությամբ կվերադառնամ իմ տունը, դուռը թողել եմ բաց, լիքը երկու հատ իմ պրտնի կահույքով, իմ պրտնի կահույքով, լիքը առատուն, լիքը առատուն թողել եմ եկել, հիմիկ ոչ տուն ունեմ, ոչ փող ունեմ, դառել եմ մի փողոցային մարդ։ Հազարավոր գերիներ ունենք, որ մեկին մասին մտածեց, որ մի հատ գերի, էն օրյա մի երկու հատ ուղարկե, էն են տնաս ինչ մի կտոր հող ա տվել, մի հատ ուղարկում ա, մի կտոր